Կառավարության դեր վարչապետություն ծառայեց։ Կառավարության եւ վարչապետի։ Յուրաքանչյուր կատարած աշխատանք իր գնահատական ունի, բայց կարող է միշտ ավելի լավ լինել։ Դուք ո՞նց եք գնահատում, չէ՞ որ նա հրաժարական տվեց, ինչը ստիպեց նրան հրաժարական տալ։ Հրաժարականը ինքը ներկայացրեց իր հրաժարականի ելույթում պատճառները, գնահատելով դա որպես քաղաքական այսպես process-ներ հետ կապված, եւ ինքը գնահատական հնչեցրել ընդհանուր առմամբ, որոնց հետ ընդհանուր առմամբ էս համաձայնում։ Իսկ Կարեն Կարապետյանը խոր չէ հանրապետական կուսակցությանը որպես վարչապետի թե գնացող։ Նա երկար ժամանակ այստեղ չի եղել եւ կուսակցությունից էլ հեռացել։ Ես չգիտեմ ով է վարչապետ նշանակվել, դա նախագահի համանդրական իրավունքն է, երբ որ կնշանակվի գնահատական հնչեցումը։ Բայց դուք որպես աշխային, դուք որպես Ես չգիտեմ թե քննացուն ով է։ Պարտության դրանցից դեժովի պատգամավոր կարող եք մի բարեփոխում նշել, որ կարողացել իրականացնել Հովիկ Աբրամյանը։ Այսօր իր ելույթի ընթացքում նա ներկայացրեց ամբողջապես, թե ինչ աշխատանքներ կատարել։ Ելույթի ընթացքում դուրս գանք որպես գործողություն։ Ելույթում ամբողջապես ներկայացվել էր այնտեղ եւ մենք պետք է համաձայնենք, եղել են դրանք, թե չեն եղել։ Դրանք ես կարծում եմ եղել են դրանք։ Եվ այստեղ արդարանալու խնդիր չկա որևէ, որովհետև ոչ մի պաշտոնյա հավես չի, մի օր նշանակվում է, մի օր էլ ազատվում է, մի օր ընտրվում է, մի օր էլ չի ընտրվում, իսկ այստեղ արդարանալու խնդիր չկա որևէ, որովհետև նա ոչ թե ինչ որ արդարանում է, թե ինքը լավ է աշխատել կամ վատ է աշխատել, ուղղակի հիմնավորում է, թե ինչու է ինքը հավատացել։ Դուք համաձայն եք ինքը տարբերվել է նախորդ վարչապետից հիմնական։ Ես պիտի համաձայն չնեմ, ինքը պիտի համաձայն լինի, հիմնավորողը ինքն է։ Դե ես գնահատում եմ նրա հիմնավորումները, բարձր։ Պարոն Դորսյան, անընդհատ վարչապետները հրաժարական են, այլ պես նախագահի տեսել չի փոխվում։ Նախագահը, որովհետև ընտրվում է 5 տարով, ես ինքը համբերում եմ։ Ես վարչապետը նշանակում եմ դրա համար։ Աշխատանքի առումով, այդպես աշխատանքն է բավարարել։ Աշխատանքի առումով ընդրությունների ժամանակ ընդրումներն են գնահատվում։ Պարոն Դորսյան, չհասացիք, ինչով էր տարբերվում Հովիկ Աբրամյանը նախորդ վարչապետից, որը շատ քննադատվում էր։ Արտաքին։ Պարոն Դորսյան, այդ կներողություն, պարոն Թորոսյան, մի վարկան կներեք։ Ներողություն։